Ազգային ժողովը՝ Բաղակը քննարկի Գագիկ գագի Ծառուկյանի նկատմամբ քրյական հետապնդում հարուցելու ու նրան ազատությունից զրկելու գլխավոր դատախազի միջնորդությունը։ Կողմտարանի նախագահը տեղեկացրել է, է, է Արտուր Դավթյանի գրությունը։ Օրենքի պահանջով՝ падգամավորին անձեռնմխելիությունից զրկելու համար պետք է համաձայնություն տա Ազգային ժողովը գախնի քվյարկությամբ։ Գործընթացը վերաբերում է քաղաքական, հասարակցության, քաղաքական ֆրակցիայի խմբակցության ղեկավար անձանց եւ ես քանով հասկանալի է որ քաղաքաց քաղաքականացվում է քաղաքական ենթատեքստի հաղորդում բայց մեկ անգամ եւս ընդգծում եմ գործընթացը իրավական է Դատաղազի միջնորդագրի հիմքում երեք տարբավ ապավệմության piradartchut'yunnern en. Parzvume Bargavach Hayastan khmbaghtut'yan rëkavar Gagik Tsarrukyanë 2017-i khorortaranakan entrut'yunnerin entharach Tsarrukyan dashinkhi oktin khvener stanalu hamar steghtsel yev rëkavarelë kazmagkerpat mi khump, vorë ka sharche bazhanel entrroghin. Այս տ Data խազության յուրաքանչյուր ձայնը գնահատվել է 10000 դրամ։ Անտրողներին տրված գաշարքի վերաբերյալ խմբում ընդգրկված գուսակցության անդամները կազմել են հաշվետվություններ, որտեղ նշվել են քաղաքացիների անուն-ազգանունները, անձնագրային տվյալները, ընտանիքի անդամների թիվն ու դրան համապատասխան տրամադրվող գումարը։ Նախնտրական շրջանում ընդհանուր արժամ բստիրավապահների Գեղարքունիքի մարզի ընտրողներին 17194 քվեի համար տրվել է մոտ 172 միլիոն դրամ գաշարք տախազության ընդմամը ձերք են ել բավարար ապացույցներ Գագիկ Ծառուկյանին այս գործով որպես մեղադրյալ ներգրավելու համար Քաղաքական ապատվերով քրեական գործերի հորինում ԲՀԿ-ը առաջնորդն այսօր էլ շարունակում է քննել, որ 3 ԱԱԾ-յում հարցակնվելու պատճառը իր հունիսի 5-ի կարարավարությունը 100%-ով փոխելու մասին ելույթներ։ Facebook-յան գրառմամբ Զարուկյանն այսօր ընդգծել է, սпасում է նման զարգացում, բայց հույս ուներ, որ իշխանությունն իր ելույթում հնչեցրած գնահատականները կընկալի որպես ահազանգ։ Սակայն դժվարին իրավիճակից լուծում գտնելու փոխարեն կարարավարությունն ըստ Զարուկյանի գնում է անդիմախոսներին ահաբեկելու ճանապարով Դա իմ մասնավոր խնդիրը չէ, սա մեր բոլորի ընտրությունն է։ Ընտրությունը՝ parz-ը գնալ երկրի խնդիրները գրագետ եւ համատեղ ուժերով լուծելու ճանապարով կամ գնալ այդ խնդիրների մասին խոսողներին ահաբեկելու ճանապարով։ Իմ ընտրությունը ես արդեն իսկ արել եմ, դատելով զարգացումներից շատերն են արել նույն ընտրությունը։ Ես պատրաստ եմ ցանկացած սցենարի։ Երեկվա իրադարձություններից հետո այսօր ամենամեծ անդիմադիր խմբակցության դռները փակ են Բարգավաճից ոչ ոք ազգային ժողով չեր եկել չէին ներկայացել նաև երեքօյան արտահերտ նիստին Հաշկիրակին դարձավ ազգային ժողովի միջանցքների հիմնական թեման։ Երեք դեպքի վայրում իսկ այսօր արդեն խորհրդարանում դիմադիր երրորդ ուժից հայտարարում են։ Ցարուկյանի շուրջ տեղի ունեցող իրավական գործընթացները զերջ չեն քաղաքական միջամտությունից։ Լուսավոր Հայաստանն վերլուծել են դեպքերի ժամանակակրությունը ու եզրահանգել, Ցարուկյանն առած հրավիրվեց ռետորաբանությունը կոշտացնելուց հետո։ Իրավական գործընթացները արդ արհասարակ Հայաստանում դարձել են քաղաքական անդիմախոսներին լրացնելու գործիկ, այլ ոչ թե իրավունքի օրենքի գերակայության հաստնելու եւ մեգավորներին պատասխանատվության կանչելու։ Սամսոնյանը հիշեցնում է, բիզնեսը քաղաքականությունից տարանջոտելու փոխարեն հեղափոխական իշխանությունը հուշագիր կնքեց բարգավաճի հետ, իսկ հիմա քննադատությունը պատասխանում է հավակած կոմպրոմատներով։

կապված իշխանության 100% փոփոխության հետ ժամանակագրությունը չի կարելի կեղծել դրանք թվեր են որոնք ակնհայտ են։ ԱԱԾ-ն 3 հայտնեց եւս 2 քրգորտի մասին, որոնք առանջվում են Ծառուկյանի հետ։ ԲՀԿ առաջնորդին պատկանող Շանգրիլա խաղատունը հստ아ածեի գործել է առանց լիցենզիայի, ինչի հետևանքով պետությանը պատճառվել է ավելի քան 29 միլիարդ դրամի վնաս։ Անդրիա Club ընկերության իրավասությունների գործնեության հետևանքով էլ պետությունը զրկվել է 40 միլիարդ դրամի ներդրում ստանալու հնարավորությունից։ Երորդ գործով էլ པարզվել է, որ առինչ համանքի պաշտոնյաների Ծառուկյանին պատկանող ֆիրմանյու ընկերությունը անօկտին կատարած ապօրինությունների հետևանքով համայնքային բյուջեն կրել է մոտ 380 միլիոն դրամի վնաս։ Իդեպ Գագիկ Ծառուկյանի առանձնատան խոզարկության ԱԱԾ հրապարակած կադրերում երևում են նաև ԲՀԿ խմբակցության աջակغامավորների ստորագրությամբ ձեռագրեր, որտեղ նրանք հավատարմության երդում են տալիս Գագիկ Ծառուկյանին։ Նա Երազօհրապյանի յենթադրյալ նամակում օրինակ ասվում է։ Ես Նաիրա Զորաբյանն եմ, որպես ԲՀԿ անդամներից մեկը, ով իր ողջ քաղաքական ուղին անցել է Գագիկ Ծառուկյանի հետ, Ծառուկյանին խոստանում եւ վստահեցնում եմ, որ երբևէ չեմ անելու հայտարարություններ, որոնք նախապես չեն քննարկվել եւ համաձայնեցվել Ծառուկյանի հետ։ Ես երաշխավորում ու երդվում եմ իմ ամենամեծ սրբությամբ իմ աղջիկներով, որ այլևս էմոցիոնալ արճակатման տանող եւ լարվածություն առաջացնող հայտարարություններ չեմ անելու։ Նման երթումներ եւ խոստումներ ապառնակող գրություններ նստած ըտեսանյութի գրել են նաեւ Սերգեյ Բագրատյանը, Նապոլեոն Ազիզյանը, Տիգրան Ուրիխանյանը։ Ես Սերգեյ Բագրատյանս առաջադրվելով ԲՀԿ เรյտինգային ցուցակով պատրաստվում եմ ապահովել 7000-ից այն մանունով, եթե չապահովեմ ապա Գագիկ Ծառուկյանի պահանջի դեպքում պետք է հրաժարվեմ падգամավորական մանդատը վերցնելուց։ Զորոբյանն նեժանագին ապատեղեկատվություն է որակել հրաապարակումը եւ չի ցի բացառել որ կդիմի իրավապահներին դատարան դիմելու մտադրությամասին հայտնել է նաեւ Սերգեյ បագրատյանը Անուշ Մուրադյան Հակոբ Թումանյան լուրեր